Մենք հպարտությամբ նշում ենք Նախշվան համաձայն ագրեստորագրման 15-ամյակը, որի հիման վրա ստեղծվեց թուրքական պետությունների կազմակերպությունը։ Այս մասին ասված է թուրքական պետությունների կազմակերպության գլխավոր քարտուղար Կուբանի Չբեկ Օմրուլլաևի շնորհավորական ուղերձում։ Նա նշել է, որ հոկտեմբերի 3-ը նշվում է նաև որպես թուրքական պետությունների համագործակցության օր։ Այս նշանակալի օրվա կապակցությամբ ես հպարտ եմ իմ սրտան շնորհավորանքները փոխանցել թուրքական աշխարհի մեր բոլոր եղբայրներին ու քույրերին։ Տարեստարի ավելի ամրապնդվում ընդհանուր լեզվի, պատմության և ավանդույթների վրա հիմնված մեր միասնությունը։ Թուրքական պետությունների կազմակերպությունը հայտարարել է ընդլայնվել ներառելով փոխադարձ գործունեության 30 ոլորտներ, քաղաքական, տնտեսական, մշակութային և կրթական, ինչպես նաև դարձել է սոցիալական ոլորտներում համագործակցության ամրապնդման հիմնակարը։ Ընդգծվում է, որ թուրքական պետությունների կազմակերպությունը մտադիր է ավելի մեծ հաջողությունների հասնել տրանսպորտի, էներգետիկայի, թվայնացման և կլիմայի փոփոխության ոլորտներում առանցքային նախաձեռնությունների միջոցով։